սիրելի հայրենակիցներ, օրվա իշխանությունները շատ են վախենում կորցնել իրենց իշխանությունը։ ԱԺ-ում ներկայացված այսօրվա միակ ուսակցական քաղաքական շոուն վկա։ Եվ այդ վախերը նրանք իհարկե այլ կերպ են դրսևորում։ Քանի քրեական գործեր են կարվում իրենց դեմ ակտիվ պայքարողների նկատմամբ։ Ընդդիմադիր երկիր մեդիահայ երկու հեռուստաընկերությունները հանրապետական սփռան լիցենզիա չեն ստանում։ Արդեն երրորդ անգամ արգելվում է սփյուռքահայ դաշնակցականի մուտքը իր հայրենիք Հայաստան։ Իսկ ինչու՞։ Ինչ նպատակ ունեն այս իշխանություններն և ինչով են մեր դաշնակցական ընկերները խանգարում այս իշխանություններին իրենց նպատակի իրականացման գործում։ Ես դեռևս 18 թվականի մայիսից այս թիմի իշխանության գալու հենց առաջին օրերից եմ ասել, որ այս մարդիկ եկել են իշխանության հստակ նպատակով. Արցախը հանձնել թշնամուն, խարխլել հայոց պետականությունը, քայքայել հայոց բանակը։ Իսկ որոնք են դաշնակցականության հիմքերը։ Ամրապնդել հայոց պետականությունը, ունենալ հզոր, հաղթանակներ կերտող բանակ, պայքարել Արցախի ինքնորոշման միջազգային ճանաչման համար, հայոց ցեղասպանության ճանաչման և դատապարտման համար, Միացյալ Հայաստանի համար։ Փաստորեն այս իշխանությունների նպատակներն ու դաշնակցականությունը խիստ հակասում են միմյանց։ Եվ այս իշխանությունները դա շատ լավ հասկանալով պայքարում են դաշնակցականների, դաշնակցականության դեմ, ինչպես դա անում էր իրենց կնքահայրը Լևոն Տեր-Պետրոսյանը։ Բայց ես ասել եմ ու բազմիցս անգամ ասել ու կրկնում եմ, լսեք, դուք կարող եք առանձին դաշնակցականի վրա քրեական գործ հարուցել, առանձին դաշնակցականին պահել բանտում, առանձին դաշնակցականի մուտքը իր հայրենիք արգելել, բայց համասփյուռ դաշնակցությանը չեք կարող, ոչ։ Եվ դեռ ավելին, ձեր այդ քայլերով դուք ավելորդ անգամ ապացուցում եք, որ իշխանությունը պահելու ձեր պայքարում երկիրը թշնամուն հանձնելու ձեր քաղաքականության դեմ պայքարի առաջին շարքերում հենց դաշնակցությունն է։ Եվ դրա դեմ պայքարելով դուք նպաստում եք դաշնակցական գաղափարախոսության տարածմանը հայության մեջ։ Ասել եմ ու կրկնում եմ, որ դաշնակցականությունը ապրելակերպ է, մտածողություն, և այդպես մտածողների թիվը շատ անգամներով ավելի մեծ է, քան դաշնակցականների թիվը։ Եվ դաշնակցականների նկատմամբ ձեր ճնշումներն ավելորդ անգամ ցույց են տալիս ձեր վախերը։ Ձեր վախերը իշխանությունը կորցնելու հարցում, ձեր վախերը երկիրը մինչև վերջ թշնամուն հանձնելու, ավարտին հասցնելու հարցում։ Եվ ասեմ, որ իզուր չեն ձեր վախերը։ Այո, դուք պետք է վախենաք թե դաշնակցականից, թե դաշնակցությունից, և թե ամենակարևորն է դաշնակցականությունից, որովհետև դաշնակցականությունից է գալու ձեր իշխանության ավարտը, ձեր ծրագրերի վախճանը, և որ ամենակարևորն է ձեր արասների համար պատասխան տալու ժամանակը։ Վախեցեք և վախով ապրեք, ճիշտ եք անում։ Ամեն ինչ ունի իր ավարտը։ Մեր երկիրն ազատվելու է դավաճաններից և քիչ է մնացել դրան, համոզված եղեք։ Իսկ հիմա Տիկին Պալյանին, թեկուզ այստեղ չէ, նա նշեց, որ այս ամբիոնից լսումների ժամանակ պետական շահին վերաբերվող ոչ մի խոսք չի հնչել։ Տիկին Կյուրեղյան, հանջատեք խոսափողը Տիկին Կյուրեղյանի։ Տիկին Կյուրեղյան, խնդրում եմ զբաղեցնել ձեր տեղը։ Տիկին Կյուրեղյան, կարող եմ համբերատար սպասել, բայց կարծում եմ կորեկտ չի ձեր պահվածքը։ Հարգելի գործընկերներ, խնդրում եմ չարձագանքել տեղից։ Բաբկեն Թունյան, մի արձագանքեք տեղից, հարգելի գործընկերներ։ Բարև ձեզ, հարգելի գործընկերներ։ Պարոն Թունյան, մի վարկյան, էլ է։ Գնում եք Տիկին Կյուրեղյան։ Լավ երեկո եմ մաղթում ձեզ, համեցեք պարոն Թունյան։